Հենց առաջին, հա, Ստրանջայում այդ կպա այդ տղու հետ, այդ Սոկեսայի ու Ինչ փորձ տվեց ձեզ։ Ինչ որ մի բան, որ ձեր մեջ ձևավորվեց, որ էլ ճակատին կյանքում չեմ խփի ոչ մեկի։ Որտեվ ճակատը մարդու ամենապինդ ոսկորն է։ Հա, ճակատին խփելուց հա կոտորում։ Հա, բայց իր ճակատին խփելուց իրան ոնց որ նոկդաունի մեջ ընկավ էլ ինքը սենց ոտերը փախավ տակից։ Դե ճակատը ինչից է։ Էսի գլուխ գլխի ենք տվել, հենց այդ 24 թվի Եվրոպայի առողջության ժամանակ այտենց բացվել է էլի տենց։ Մինչև հասնել այդ մրցաշարերին լինում է նաև Հայաստանի առաջնություն։ Հայաստանի առաջնությունը ինչպես անցավ։ Հայաստանի բռնցքամարտիկներին ոնց կգնահատեք։ Հայաստանի առաջնությունը շատ լավ անցավ իմ համար։ Ես ոնց որ հենց այս տարվենց արդեն զգում եմ իմ վրա փոփոխություններ էլի, որ ավելի ուժանում։ Բոլորն էլ լավ մրցակիցներ են, որ այդպես պետքա ուշադիր լինես միշտ իրենց հետ կպնելուց մարտավարությամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։